Հայկական հեռուստանախագծերի շարքը համալրելու է գալիս ապրիլ ինձ հետ 24 մասանոց նոր սերիալը։ Սցենարի հեղինակ Անի Մաղաքյանը Bravo GTM եզրույցում պատմել է, որ նկարահանումներն արդեն մեկնարկել են։ Սերիալը կցուցադրվի Նոր Հայաստան հեռուստանգերությամբ։ Սա իմ և պրոդյուսեր Սերգեյ Հայրապետյանի թիմի երկրորդ համատեղ աշխատանքն է։ Կհանդիպենք Անտառի տնակում նախագծի հաջողությունից հետո, պարզ էր, որ պետք է շարունակենք միասին աշխատել։ Սերգեյն առաջարկեց այնպիսի թեմա ընտրել, որին դեռ չեն անդրադարձել, կամ չեն արել այնպես, ինչպեսին միայն մենք կարող ենք։ Արդյունքում ծնվեց նոր դրամա, նշել է սցենարիստը։ Ներկայացնելու են կյանքի ու մահվան սահմանագծին հայտնված մարդուն։ Գուցե շատ դրամատիկ է հնչում, ծանր, բայց միևնույն ժամանակ հերոստատիտողին սպասվում է տեղ-տեղ ուրախ, տեղ-տեղ հուզիչ, հումորով համեված պատմության կյանքը սիրելու, ամեն ռոպեն գնահատելու մասին։ Նախագծի ռեժիսորը Հայկ Վարդանյանն է, օպերատորը Վարդան Ուրումյանը, դերասանական կազմում են Անի Խաչիկյանը, Հայկ Հովանիսյանը, Զիրոյանը, Լիանա Զախարյանը, Ռոբերտ Հակոբյանը, Աշոտ Հակոբյանը և այլք։ Դերասաններից մեծ մասի հետ աշխատել եմ տարբեր նախագծերի շրջանակներում։ Ուրախ եմ Անի Խաչիկյանի հետ առաջին համագործակցությանս համար։ Հրաշալի դերասանուհի է, տաղանդավոր մարդ, որի հետ մի քանի բառ խոսեցինք սցենարի վերաբերյալ ու հասկացա, թե որքան խորքային է տեսնում կերպարը և ինչ հետաքրքիր շերտեր է գտել իր կերպարի մեջ, նշել է Անին։ Վերջինս ներկա եղել առաջին նկարահանմանը, որքան էլ տարօրինակ թվա, բայց իմ 12 նախագծերից ոչ մեկի առաջին նկարահանումներին ներկա չեմ եղել։ Երբեք չի հաջողվել ժամանակ գտնել այդ օրը նկարահանման հրապարակ գնալու համար։ Ապրիլ ինձ հետ առաջինն է, որի ապսեի վրա ինքը ստորագրեցի ու ոչ թե իմ փոխարեն ուրիշ մեկը գրեց անունս։ Խոսելով սցենարի մասին, ասել է, որ Անի Խաչիկյանի և Հայկ Հովանիսյանի մարմնավորած կերպարները հանդիպում են ճակատագրական պատահականության շնորհիվ, ինչից հետո կյանքն ամեն անգամ նրանց կրկին իրար առաջ է կանգնեցնում։ Սա պատմություն է դիմացինի կյանքը փոխելու, նրա ներքին ապրումները վերահսկելու ու նրա մեջ կյանքն արտասնելու մասին։ Կլինեն սերիալի մի քանի սյուժետային զարգացումներ, բայց առանցքը կյանքը գնահատելու մասն է, եզրափակել է սցենարիստը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։